Ողջույն բոլորին։ Ինձ բազմիցս հարցնում եք, թե ինչպես կարելի է կապել կարմիր թելը ձեռքին։ Ինչպես գիտեք եւ շատ եք տեսել, իմ ձեռքին էլ կա, բավականին երկար ժամանակ է, ինչ որ կա։ Մեկ անգամ արդեն իսկ ինքն իրեն պոկվեց եւ ընկավ։ Ինչու է պոկվում եւ ընկնում, երբ որ ինքը արդեն չարը այնքան է հավաքում իր վրան, այդ դեպքում նոր պոկվում է։ Մեկ անգամ էլ ես ինքս եմ կտրել հանել, որովհետեւ բավականին գլխացավեր էր սկսվել։ Եվ նաև ուզում եմ զգուշացնել, երբ որ դուք կապում եք այս թելը, կարող է մի քանի օր անցնել եւ այդ ինքը իր ազդեցությունը արդեն սկսի տալ։ Այսինքն, եթե բավականին չար եւ բացասական էներգիա ունեք դուք ձեր շրջապատում, այդ թելը ամբողջությամբ կհավաքի իր վրա եւ միանգամից ձեզ կտա գլխացավեր։ Ձեզ կտա ձախ թևի թուլություն։ Նաև ինչ որ ծանրություն եք զգում այս թևում, ինչ որ մի հատ այնպիսի իրավիճակ է, որ ոնց որ թևի հետ կապված ինչ որ մի բան այն չէ, դուք կզգաք դա։ Դա նշանակում է, որ արդեն իրեն ժամանակն է, որ կտրեք, որովհետև ինքը արդեն իր գործողությունն արել է, վերցրել է իր վրա, ուղղակի ինքը այնքան արագ է վերցրել իր վրա եւ ձեր թելը այնքան հաստ է, որ նա չի կարողանում պարզապես պոկվել եւ դուրս գալ։ Դա դրանից է։ Պետք է այդ ժամանակ անպայման կտրեք եւ հանեք, ավելավ կլինի, որ թափեք հենց զուգարանում եւ ջուրը քաշեք, ուրիշ ոչինչ հարկավոր չի անել։ Նաեւ հարցնում եք, որ թևին կարելի է կապել։ Եթե ուզում եք չարից պաշտպանվել, եթե ուզում եք բացասականից պաշտպանվել, եթե զգում եք, որ ինչ որ մի գործ եք անում, միանգամից ձեր վրա ազդում է, երբ որ ինչ որ մեկն ասում է, վա ինչ լավն եք, վա ինչ գեղեցիկ ես, վա ինչ, ինչ որ մի փոփոխություն է ձեր մոտ տեղի ունենում, այդ դեպքում նոր կապում են կարմիր թել ձախ թևին։ Եթե դուք առողջական խնդիրներ ունեք եւ ուզում եք, որ բարելավի կամ չավելանա կամ եւ այլն, պաշտպանվեք առողջական խնդիրներից, ապա կապում եք միայն աջ թևի վրա, բայց այդ դեպքում նաեւ ավելացնում եք սպիտակ թել։ Միայն կարմիր առողջության համար այդքան էլ լավ չէ։ Սա սովորաբար եկել է հնդիկների ավանդույթներից, իրենք են հավատում, իրենք են կապում, եւ շատ դեպքերում եւ հայերը, եւ շատ այլ ազգեր տեսել եմ, որ իրենք կապում են այս կարմիր թելը։ Ում մարդիկ կան, որ իրենց վրա բացարձակ չի ազդում աչքը, մարդիկ էլ կան, ազդում է, ում վրա որ ազդում է, հենց ինքը պետք է անպայման դա կապի։ Եվ ինչպես ենք դա անում, ինչպես ենք հաշվում, ինչպես ենք դա կապում եւ այլն, այդ արարողությունը շատերը չգիտեն։ Նախ պետք չի վերցնել շատ հաստ թել։ Երկրորդը, եթե դուք ուզում եք ոչ թե երևա ինչպես, հա, այսպես կարմիր թել, այլ երևա որևիցե շղթայի նման, կարող եք օրինակ մախրամե հյուսել, ինչ որ մի բան գործել եւ այլն, գեղեցիկ տեսք տալ, բայց թելերը թողել, որպեսզի դուք կապեք։ Թելերը կապում են կենտ, մեկը դե անհնարին է, կապում եք 3 կամ 7։ 5-ը 5-ն էլ կարող եք, բայց օրինակ ես միշտ 3 եմ կապում։ Կարծեմ սա 3 հատ է։ Կամ ավելի շատ։ Ես վերջում այրել եմ սա, բայց ինքը արդեն թելիկները դուս է տալիս, որովհետև ինքը իր գործողությունն արդեն արել է եւ մոտենում է տրամաբանական ավարտին։ Բայց անպայման էլ եմ շեշտում, որ պետք է լուսնային օրերին հետևեք, ժամերին հետևեք, որպեսզի սխալ մունքներ հանկարծ չանեք, որովհետև նա չի ազդի պարզապես։ Ուղղակի դուք կարմիր թելը կկապեք եւ նա ոչինչ չի անի ձեզ, հետո կասեք չեղավ։ Եվ ինչպես ենք դա անում։ Չեք վերցնում հաստ, չգիտեմ ինչ թելեր, ինչ պտույտներով, նայեք, ես սա պտույտ եմ։ Չեք վերցնում ոչ մի պտույտով թել, ոչ մի, ընդամենը։ Վերցնում եք սովորական կարմիր թելը, բավականին գեղեցիկ կարմիր, ի դեպ։ Եվ այսպես։ Նայեք։ 2 3 Ինչ թվում է, բավական է։ Ահա։ 3 տակ թել եք վերցնում։ Դե մի փոքր կարող եք երկար վերցնել, կապելուց հետո բնականաբար կարող եք կտրել։ Եվ այս 3 թելը
3 տակ թել է, ուզում եք 4 տակ վերցեք, ուզում եք 5 տակ վերցեք, ինչքան որ ուզում եք, պարզապես ինքը որ գեղեցիկ լինի։ Եվ այսպես իրեն պտտում եք, սա պտտում եք դեպի ձեզ, սա պտտում եք դեպի դուրս։ Այսպես պտույտներով կարող եք երկու հոգով պտտել, որպեսզի ավելի հեշտ լինի։ Երբ որ իրան լավ պտտում եք, հետո բաց եք թողնում, ինքը այսպես հավաքվում է, նայեք, բավականին շատ պտտեք, ահա, և այսպես, բաց եք թողնում, ինքը արդեն այսպես կլորներ ա լինում, ահա, նայեք տեսքը, և, ինչպես եք կապում, հիմա ես սա կտրամ, ահա, օրինակ ասենք սա այսպես հավաքվել է, ինքը դուրս չի գալիս, երբ որ դուք իրան բավականին շատ եք պտտացնում, ինքը դուրս չի գալիս, ինքը արդեն այսպես պտտված մնում է, ինչպես որ իմ ձեռքին է, օրինակ հիմա սա ձեր ձեռքն է, և նախ առաջինը կապում է ձեզ շատ շատ հարազատ մարդ, ոչ ընկերուհի, թող կապի ձեր աղջիկը, տղան, մայրը, բայց ոչ ընկերուհի, պետք է լինի ձեզ շատ մոտ մարդ, շատ հարազատ մարդ, այսպես, ընդհանրապես, դնում եմ, ամեն կապը կապելուց, խնդրում եք, այդ տվյալ մարդը, անպայման շեշտում է, որ պահպանի ձեզ չարից, պահպանի ձեր առողջական վիճակը, նաև կարող եք Աստծո անունը շեշտել, ես միշտ այդպես եմ արել, ես ասել եմ Աստված ինձ պաշտպանի չարից, ինչ-որ մեկին ես չեմ դիմել, այլ ես դիմում եմ հենց Աստծուն, և քանի անգամ, որ կապ լինի, այդ քան անգամ պարտադիր կապելու ընթացքում ասում եք, որ պաշտպանի ինձ չարից, պաշտպանի ինձ չարից, և կապում եք օրինակ 3 կամ 5 անգամ, կամ 7 անգամ, ովքեր որ ցանկանում են այս հատվածները պարզապես գեղեցիկ լինի և թելերը չմնան, օրինակ ես կտրել եմ և այրել, դուք կարող եք օրինակ իրեն, եթե 7 կապ եք անում, ինքը բավականին այսպես հաստ է լինում, շատերին գիտեմ, որ այստեղ ուլունք են ավելացնում, անելուց հետո ուլունքը այստեղ են տեղադրում և ինքը չի շարժվում, և եթե ինչ-որ մի գործո, ինչ-որ մի բան էլ, եթե գործ եք կամ նման ինչ-որ թևնոցներ, ապա այդ դեպքում էլ ինքը շատ գեղեցիկ կլինի և ավելի գեղեցիկ կնայվի, քան սովորական այսպես թելը։ Կարծում եմ ամեն ինչ ասեցի, ոչ մի խնդիր չկա սրա մեջ, ոչ մի դժվարություն չկա, միայն եթե ուշադրություն եք դարձնում, որ ձեր գլուխը սկսես ցավել, պարտադիր կտրում եք և հանում, և սպասում եք մի որոշ ժամանակ, հետո նորից եք փորձում, որովհետև պատկերացրեք ինչքան բացասական կար, որ միանգամից նա վերցնում է իր վրա, այդ ամենը ձեզ ա կպնում, միայն անպայման թող կապի ձեզ շատ շատ հարազատ մարդ, ընկերուհին ձեզ հարազատ մարդ չի, ովքեր որ կարող են ասել իմ ընկերուհին ինձ քույրը, նման, եթե ուզում եք ինքը կապի, թող կապի, բայց ես ձեզ զգուշացնում եմ, որ սա պետք է կապի կամ ձեր մայրը, կամ աղջիկը, կամ տղան, ուրիշ ոչ ոք, և ես առաջին անգամ, որ կապել եմ եկեղեցում, կարող եք նաև եկեղեցում կապել, եթե ցանկություն ունեք, երկրորդ անգամ կապելուց պարզապես չհասցրեցի վերջին օրներ, և ես պետք է շատ արագ կապեի, անգամ շատ ուշ էր ժամը, որովհետև լուսնային օրը արդեն փոխվելու էր, գիշերը ժամը 23-ից կարծես թե, չհասցրեցի, թե չէ, ես էլի կրկին գնալու եմ եկեղեցի, այնպես որ կարող եք այցելել եկեղեցի, հետո նոր արդեն սա կապել, այսքանը, հուսով եմ այլևս հարցեր չեն առաջանա, պարտադիր չի հաստ բրդյա, չգիտեմ ինչ թելերով դուք խնայեք ձեր ձեռքը, մի քիչ գեղեցկություն տվեք ձեր ձեռքին, հենց այնպես թելա ինչ գտնեք կապեք, դա էլ մի բան չի, այսքանը, թող սա ձեզ հաջողություն բերի և իհարկե պահպանի ձեզ, ամենակարևորը չար մարդկանցից, այսօր իրենք ավելի շատ են, քան երբևէ, լավ եղեք։